արդ ցեզ հարգելի հրոստատողներ մենք շարունակենք հայոց ազգային pedության ապագա pédության նկարագրությունը ինչ չափանիշներ, ինչ բաղադրիչներ պետք է ունենա, ինչպես PD-ի հասնենք դրա ստեղծմանը իհարկե մենք ունեցանք երկու շափաթ ամմիջում որը կապված էր այս արդյա ընդդրությունների հետ Եվ այդ պատճառով ես նախորդ հանդիպումների ժամանակ հర్చակած նպատակներ, առաքելությունը, պաշտանական համակարգը շատ կարճ անդրադարձով կկերգնեմ, որբիսի մենք բոլորս տահի չանք։ Նպատակը ազգային պետություն ստեղծելու համար պետք է լինի ազգային նպատակ։ Եվ ազգային առաքելություն պետք է ունենանք, որբիսի մենք ասենք մեր pedutyunə, ազգային pedutyunə, որը պետք է մեզ առաջնորդի դեպի այդ նպատակների իրականացումը, դեպի այդ առաքելության իրականացումը։ Ազգային նպատակը մենք տեսնում ենք մեր ժողովրդի համար եւ ազգային առաքելությունը մենք կապում ենք ավանդական և պատմական այն իրողության հետ, որ մեր լեռան վրա իջավ նոյան տապանը եւ այս սուրբ հողից հայոց աշխարհից վերածնվեց մարդկային քաղաքակրթությունը։ Դրանից ելնելով մեր ազգի համար ազգային նպատակ մենք կարծում ենք եւ մենք հրճագում ենք հայոց աշխարհի Այսօր աշխարի վերամիավորումը իսկ մեր առաքելությունը, հայազգի առաքելությունը, մարդկային քաղաքակրթության նորացումը եւ տարածումը համայն աշխարհը։ Սա պիտի լինի հայոց ազգային pedության նպատակը, որը 100.000 գուցե ավելի գույছে ավելի պակաս տարիների համար է եւ առաքելությունը, որը հավերժության մեջ է նայվում։ ազգային պետության պարտադեր ուրեմն աղադրիչներից ելնելու նաեւ ազգային պաշտպանական համակարգը, որը եւս մենք ներգրացրեցինք եւ որում աղադրիչները հիմնական տարերը դա բազա բնակավայրերի շղթաներ ավելի հասկանալի լեզվով վերթավան վերթախաղակների շղթաներ որոնցից յուրաքանչյուրը մենք դիտարկում ենք որբես սորամաս եւ որ, որոնց յուրաքանչյուրում տտեսությունը մենք դիտարկում ենք որբես բանագի ուրեմն օրժանդակ ուրեմ, տտեսություն նմանատիպ համակարքը իհարկե դառնում է, է պաշտպանական համակարքի հիմնական բաղադրիչ, բայց ոչ ամենը, որովհետև ժամանակագից պաշտպանական համակարքը պետք է ունենա եւ տեխնիկա, եւ ուրամը գիտական լավագույն ու վերջին նոր, նորությունները, եւ պետք է այդ համակարքում գործեն գործարաններ, ինստիտուտներ, եւ ուրամը դրա համար պետք է զեկավորվի նոր տիպի խաղացին, այսինքն այս ամենը դիդարկվում է, բայց բազային էլեմենտը դա դազա բնակավայրերի շխտանենք նայում։ Հաջորդ կարևորագույն տարը, որի մենք սկսեցինք եւ ներողություն։ Եվ որը մը կշարունակենք այսօր, դա ազգային տնտեսությունն է։ Որը չի կարող լինել ազգային պետություն, որում ազգային տնտեսություն չի գործում։ Որտեղ գործում է տնտեսություն՝ parzapes ինչ որ ընդհանված, sévéro, ընդհանված նորմալներով, որտեղ ուրեմն այն բազան, որի վրա կառուցվում է տնտեսությունը։ Ազգինը չի, որտեղ այն շահույթը, այն օկուտները, որը ստացվում են նորից ազգինը չեմ։ Այդպիսի տնտեսությունը չի կարող լինել ազգային։ Ազգային տնտեսցյան պարագային, ուրեմն բազան ազգայինն է, ազգինն է եւ ստացված շահույթը եւս ազգինն է։ Անդորում ազգային pedուցիամիջ մենք դիտարկում ենք ազգինը ոչ թե անհասցե, այլ հասցեավորված, այլ ainpes, որ այդ ազգի յուրաքանչյուր անդամը գիտի որ ազգային առողջության օգտագործումից իր մասնաբաժինը այսքանն է եւ ինքը դրա տնորինողն է ուրեմն իհարկե ներկայացրեցինք գործող մեխանիզմի եւ մեր յենթադրած մեր տեսած մեխանիզմի տարբերությունը բայց ես հիմա նորից հաքերջ ዳևս կը կրկնեմ։ Այսօր Հայաստանում գործում է տնտեսության կառավարման մի մոդել, որը ծավակերվում է հետևյալ կերպ։ Դրսից বেরած փողով առնում ենք դրսի դրսում արտադրված ապրանքը, ապահովելով դրսի արտադրողի եկամուտը, ապահովելով դրսից বেরած փողի վերադարձը։ Երգրում թողնելով այդ փողից կտակված բարդքը, ապահովելով այդ process-ի անշրջելիությունը, արդյունքում ասացնելով ստեղծագործական մտքի եւ արդատական բազաների ստացումը երգրում, արդյունքում երգիրը պահպանելով սպառողական շուկա, ուրեմն դիρκում։ Սա է գործող մոդելը։ Իհարկե, մեզ ներգրավվում է գեղեցիկ բարեր, գեղեցիկ մտքեր, որ ներդրումներ կլինեն այդ ներդրումներով հա կարստանանք բոլորս, կարստանա երկիրը եւ այլն։ Բայց մենք փորձենք հասկանալ, ընդհանրենք ինչ որ ներդրումներ գալիս է երկիրը։ Այդ ներդրումները անում են դրսի որոշակի բիզնեսմեններ։ Իսկ ներդրումը ունի նպատակ, նպատակը դա շահույթ ստանալն է։ Այսինքն որ ներդրում արեցին, մեր մոտ գործարան ստեղծեցին, այդ գործարանում մենք ենք աշխատելու, մենք այդ գործարանում աշխատավարձ ենք ստանալու, այսինքն մենք աշխատում ենք, մեր աշխատավարձի դիմաց ստանում ենք։ Աշխատավարձի եւ մեր կենցաղային, ուրեմն, խնդիրներ, մեր հոգսերը որոշակի ճեվով լավ կանվադ լույսում ենք բայց դա չի ապահովում, որ մենք հարստանանք, բայց դա չի նշանակում, որ մենք կհարստանանք։ Որովհետև եթե դա նշանակեր, որ հարստանալու ենք, այդպես այն ուսուցիչն էլ այսօր աշխա դա աշխատում է, աշխատավարձ է ստանում, շատ գործարաններում այսօր բան որ աշխատում աշխատավարձ է ստանում, իժիները աշխատավարձ է ստանում, բայց ինչու չեն հարստանում։ Նույնիսկ կան որոշակի Այո, ուրեմն կազմակերպություններ, որտեղ բարձր աշխատավարձ են ստանում, բայց ելի չեն հարստանում, այսինքն էդ հարստանալու մեխանիզմը մի քիչ այլ է։ Հարստանում են նրանք, ովքեր տիրապետում են արտադրության միջոցներին։ Ուրեմն, երբ որ ստեղծվում էր Հայաստանի հանրապետությունը, անժամանակ մշակվեց Պաստաթով՝ տան անկախության հռչակագիրներ, որը Միջայլոց Հայաստանի Հանրապետության ստեղծման փաստաթուղթն է, ցննդականն է։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախության հռչակագրով, ոչ թե 91 թվականի սեպտեմբերի 21-ին ճանաչմամբ։ Եվ անկախության հռչակագրով հստակ հստակ ուրեմն հրճակված է հայաստանի ուրեմն ազգային արժստությունը պատկանում է ժողովրդին այդ դրույթը հստակ հրճակված է ժողովրդի ցեփագանությունները, օղը, ջուրը, անդերքը, ռազմավարական նշանակության որոշակի կառույցները եւ այլը ահեդագայում ուրեմն մասնավորապես 15 թվի համանդրությամբ հրճակվեց անդերքայ եւ ջրային ռեսուրսների պետական բաцаրիք սեփականություն։ Այս նաեւ հավելեմ հրճագագրի 12-րդ կետում նշված է, որ Հայաստանի հանրապետության համանադրությունները օրենքները պետք է ստեղծվեն անկախության ռճագագրի հիման վրա եւ չհակասեն նրան։ Իսկ Հայաստանի բոլոր Անտոնված համանادرությունների բնաբանում գրված է, որ դրանք ստեղծվել են մշակվել են ելնելով անկախության առճագագրից։ Այսինքն, ça նշանակում է, որ 15 թվի անտոնված համանادرությունը հակասում է անկախության առճագագրի 7-րդ կետին, և այ դառնումով կարելի ասել, որ այդ համանادرությունը հակաիրավական է այդ համանadrությամբ, որովը բռնազավթվել է, գողացվել է ժողովրդի սեփականությունը։ Ճիշտ է։ Մեզ ասում են, թե pedutyunն է ժողովրդինը։ Եվ դրա մեջ թվում է կա ճշմարտություն, բայց բոլորն էլ լավ հասկանում են, pedutyunը նրանցն է, ումը սեփականությունն է։ Ուրիշ բան է, որ ես համոզում եմ Մենք հավատում ենք դրան, որ պետությունը մերն է, ընդրություններն իանում հազարումի բան են կանում եւ ասում են՝ մերն է։ Հիմա եթե ջրային ռեսուրսը օրինակ ասենք, ջրային ռեսուրսը, եթե մերն է, ապա այդ ջրային ռեսուրսը Արարատյան դաշտի ավազանը բավականին իջել է։ Մեզնից որ մեկը գիտի, ինչ ու է իջել։ Մեծնից ո՞ր մեկն է դրանից շահույթ ստացել դրա օկտագորցումից։ Մերն է, ասում ենք մերն է։ Հարցրեք 3 միլիոնից ամեն մեկին։ Որ քոննն է այդ ճուրը, ինչու եք փոշի ասնում, չէ՞ որ դա նաև աբագասերունները պիտի օգտագործեն։ Եվ նantz-ից ամեն մեկը գասի էստեռիակ չեմ։ Այսինքն՝ դա լոզունգայնը այն որ այդ ազգային արժստությունը մերն է։ Իսկ որ pedutyan batsarik sephaganutyunne եւ pedutyune ինչպես ուզում է օգտագործում է, արդյունքում էl փոշիանում է ճրային ռեսուրսը դրա համար պատասխան տվող չկա։ Հիմա ինչ պետք է անենք։ Ազգային pedutyune ինչպիսի տંતեսություն պիտի ունենա, որ ազգային արժստությունը չփոշիանա եւ ազգը դրանից ունենա ուրամօ օգուտ ազգը դրանից դրա արդյունքները կարողանա տեսնել ուրեմն ազգային առողջության օգտագործման դիմաց գումարները Պետք է կուտակվեն մի կանzagղում, որը մենք անվանում ենք հիմնադրամ, անվանելու ենք հիմնադրամ քաղաքացիական շրջանառու ներդրման հիմնադրամ եւ որտեղից ծախվելու են ամբողջ երկրով 1 ներդրումային նախագծերի իրականացման համար կարող են ասել, որ այսօր էլ է, է դեպս արվում, որ պետությունը տալիս է գումարներ՝ տարբեր համայնքներում, քաղաքներում ներդրումային նախագծերի համար։ Ճիշտ է տրվում է սուբվենցիաների եւ այլնի տեսքով, բայց տրվող գումարները տարվում են եւ փոշիացվում են ինչու որովհետեւ նրանց համար չի դիտարկվում ուրեմն վերադարձելիության կոմպոնենտը չի դիտարկվում շրջանառության ապահովման կոմպոնենտը չի դիտարկվում աշխատատեղ ստեղծելու կոմպոնենտը եւ գումարը տրվում է բնականա որ ադմինիստրատիվ ուրեմն օղակը Որը պետք է այդ գումարը իրացներ։ Միշտ կարողանում է այդ գումարը ծախսել եւ ներկայացնել որտե օբյեկտիվորեն ծախսվելը։ Դա մենք հայ ենք, մենք դա միշտ կարողանում ենք։ Ինչքան էլ մեծ գումար լինի, միշտ կարողանալու ենք ծախսել եւ ցույց տալ, որ ճիշտ է ծախսվել։ Արդյունքում ոչ գործատեղ ստացվի, ոչ վերադարձաբավովի, ոչ էլ նմանատիպ բան այսինքն այստեղ մենք դնում ենք քաղաք անվանումը ինչու ենք ասում քաղաքացիական շրջանառու ներդրումային հիմնադրամ որոմա ասացի ներդրումային բառը տրված է որ այդ ներդրումը վերադարձ որտա ներդրված հենց քաղաքացիների միջոց է այսինքն քաղաքացին ու ներ ազգային առողջության օգտագործումից իր բաժինը այդ բաժինը ներդրվեց։ Շրջանառու առը ամ, անվանման մեջ տնշանագում է, որ ստեղծված բջիջը լինել ապահովելու է շրջանառությունը աշխատատեղեր ստեղծելու։ Ինչու ենք ասում քաղաքացիական։ Սա ամենակարևորն է, որովհետև արդյունքում ձևավորվում է քաղաքացիական սեփականությունը այ ես որ ասացին ներդրումների միջոցով հարստանալ հնարավոր չէ որ ներդրում արված ստերծվում է մի գործատեղ այդ գործատեղում մարդը աշխատում աշխատավարձ է ստանում այստեղ հարստանալու մասին խոսքը չի կարող լինել իսկ երբ որ այդ գործատեղը դառնում է այդ խաղակացու սեփականությունը երբ որ նա այդտեղ շահառու է լինում երբ որ այդտեղից ստացած իր շահով նա նոր գործարան է դնում այս դեպքում ստացվում է որ մարդը հարստանում է այսինքն քաղաքացիական ապագանությունն է ձևավորվում հիմա եստա շատ ավելի մatcheli ձևով կփորձեմ սխեմայի վրա ցույց տալ խնդրում եմ սխեման Հիմա, տեսեք, ենթադրենք, ստերծված է քաղաքացիական շրջանառու ներդրումային համաայկական հիմնադրամը, ուրեմն վերևի ծախանգյունի քարակուսին։ Եվ այդ հիմնադրամ մուտք են արվում հենց ազգային առողջության օկտագորցումից ստացված գումարները։ Ուրեմն հիմնադրամը ստեղծում է իր բջիջները, իր դուստը, կառույցները բոլոր համայնքներում։ Համայնքները դա միայն գյուղերը չեն լինելու, դա կարող են լինել մասնագիտական համայնքներ, դա կարող են լինել ինստիտուտներ, գործարաններ եւս։ Մենք այդ բոլորը անվանում ենք համայնք։ Ըստ 9-ի մեջ քարագուսին դա արդեն համայնքային շերճան առու ներդրման հիմնադրամն է կամ այլ հիմնադրամի դուստը կառույցը։ Համայնքային հիմնադրամում մշակված նախագծի համար մայր հիմնադրամից տրվեց գումար։ Արդյունքում ստեղծվեց ինչ-որ մի գործարան։ Ներդրումի վերադարձից հետո այդ սևսələկով ներդրումի վերադարձից հետո ուրեմն այս գործարանի շահույթը Այս գործարանի շահույթը, իհարկե, Պետության շահութաբեր կ եւ այլը տրվում է, դրանից հետո մնացած շահույթը ամբողջովին, ուրեմն, համայն այդ շրջանառու ներդրման հիմնադրամինն է։ Այդ շահույթից իհարկե արվում է mass հանումներ շահառուների տարեվերջին դիվիդենտներ ստանալու համար մնացած շահույթը որևէ մեկը չի կարող դնել, օգտագործել, ծախսել։ Մնացած շահույթը հաջորդ տարվա այդ համայնքային հիմնադրամի տանալիքին գումարվում է, դառնում է նոր գործարան, դառնում է նոր գործատեղ, այսինքն էստեղ ապահովում է որբիսի երկաչափական պրոգրեսիայով գործատեղերը ստեղծվեն՝ յուղերում, տարբեր, ուրམ་ քաղաքային համայնքներում, տարբեր մասնագիտական համայնքներում։ Եթե չկա, ուրեմն, ազգային հարստությունից եկող mass-նաճային ընդհանդրանք, pedutyone դրան չի համաձայնվում, ի՞նչ մեխանիզմ կասանելու։ Այստեղ վերևի աչքողում կամ քաղաքուսին էլ գրված են donor։ Ուրեմն, հայ բիզնեսմենները, հայ մեծարուստները իրենք կարող են Այս մեխանիզմի մեջ մասնակցել ինչպես այսինքն նրանք գումարները տալիս են շրջանառու ներդրումային հիմնադրամին իրենք մասնակցություն են ունենում այդ նախագծերի ընդերմանը եւ իրենց գումարը ասենք թե գնաց է նույն նախագծի մեջ նախագծով կառուցվեց գործարանը ներդրումի վերադարձը արդեն դոնորը ստանում է ընդ որում ստանում է այնպիսի ա պայմաններով որ եթե ինքը իր գումարը դրած լիներ բանկում որպես ավանդ այդպիսի պայմաններով ինքը ստանում է որբիսի իր ներդրումը նաև քիչ թե շատ շահույթ ապահովի ներդրումը ստանալուց վերջածնելուց հետո այդ գործարանը նորից դառնում է համայնքային հիմնադրամի սեփականությունը այսինքն նորից դառնում է որանը քաղաքացիական սեփականության էլեմենտ եւ տվյալ դոնորը այն միューズ շահառուների հետ միասին ինքը եւս դառնում է այդ նախագծում այդ գործանում շահառու։ Այսինքն նա հետագայում արդեն որբես soeveragan քաղաքացի, որբես soveragan շահառու կարող է նաեւ տարիվերջին ստանալ իր դիվիդենտը, իր շահաբաժինը։ Ուրեմն այս նույն մեխանիզմը, երբ որ ազգային առողջության օգտագործումից եկած գումարներն է, այստեղ արդեն բոլոր շահառունները ունենում են իրենց ներդրման հստակ ճափաбаժինը։ Տեսեք, ասենք ազգային առողջության օգտագործումից ընդհանրենք տարեկան մուտքը 120 միլիոն, մարդկանց քանակը 3 միլիոնն է, ստացվում է, որ ամեն մեկը 40 դոլարի չափ ունի բաժին, որը ուրեմն ինքը դրել է Շրջանառու ներդրումային հիմնադրամում։ Եվ իրականացվող նախագծերի դեպքում ընդդադրենք թե նախագիծը ա՝ վերոշակի գումար արժեի եւ այդ համայնքային հիմնադրամում էլ կա վերոշակի քանակի մարդիկ։ Մարթը դրել է այդ համանկային նախագծի մեջ։ Համաձայնվել է, որ իր գոմարը իր բաժինը կնա այնտեղ։ Մարթը ուրեմն իր բաժնի ճափով դառնում է շահառու։ Բնական է, որ այսպիսի մեխանիզմի դեպքում բոլորը ամբողջ երկրի բոլոր, ամբող բոլոր բնագիշները իրենք դիտվում են որպես շահառուներ եւ ստեղծված ամեն մեկը որոշակի օբյեկտում որոշակի հիննադրամում արդեն որբեր շահառու ստանում է տարը վերջին թե դիվիդենտներ, թե ուրեմն արդյունքում ստեղծված գործատեղերը դառնում է ամբողջ ուրեմն ազգային հարստության մաս։ Ընդ որում, այդ ազգային հարստության մաս դարձող այդ գործատեղերը դրանք անօտարելի, անբաժանելի մասեր են լինելու։ Ինչը նշանակում անօտարելի անբաժանելի բայց անվանական։ Տեսեք, եթե մենք վերցնում ենք բազմահար բնակարանի մոդը, որտեղ աստիճանները, այդ աստիճանները բոլորինն է, բայց որևէ մեկը չի կարող այդ աստիճանը ա, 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 ասել, որ մենք 20-ն ոքի ենք, այստեղ 40 աստիճանը, ուրեմն ինձ հասնում է երկու աստճան, ես վերցնում եմ գնամ, որովհետև այդ երկու աստճանը, որ ինքը կտանի, ապա ոչ մեկ այդ աստճաններով չի կարողանա բարձրանալ իշնել fight э এন্ডը արդեն հստակ նշված կլինի, որ երկու աստիճան ամեն մի բնագիճ ունի։ Այսինքն դա անվանական, մասնաбаշինը, անօտարելի մասնաбаշինը եւ անбаժանելի մասնաбаշինը։ Մենք տեսնում ենք երգրում տնտեսչական կառավարման մոդելը պիտի դառնա այսպիսին։ Իհարկե դա չի նշանակում, որ են ներդրումային մեխանիզմները, որ մարդը ինքը իր գումարով գαλλիա եւ Հայաստանում ասենք մի գործարանը տնում այդպիսի մեխանիզմները եւս պիտի լինեն, դա պարտադիր պիտի լինեն, որտեղ մարդը պիտի կարողանա գալ Հայաստանում իր բիզնեսը դնի, իր շահույթը ստանա, հարստանա եւ այլ եւ այլ, բայց դա դրա վրա միայն հենվել եւ ասել, որ ես ծեվով պետք է երգիրը զարկանա եւ ժողովուրդը այս ծեվի մեջ պիտի հարստանա, դա իհարկե լուրջ չի։ Ժողովուրդը ծեվի մեջ կարող է աշխատել, ունենալ աշխատատեղ, բայց հարստանալու մասին խոսք լինել չի կարող, իսկ աշխատելն ու աշխատատեղն միշտ լինելու է հարցაგանի տակ։ Ինչու։ Ուրեմն մեր երգում, մեր համանադրությամբ, մեր օրենքներով Ուրեմն բարձրագույն արժեք է դարձել սեփականությունը։ Տեսեք, սեփականությունը տրված է իրավունք։ Պետությունը յերաշխավորում է սեփականությունը, բայց սեփականությունը տրված չի պարտագոն, պարտականություն։ Սեփականությունը չունի որևէ պարտավորություն։ Մարդը գործարանն է առել, իր գործարանն էլ սեփականն է։ Մարդը կարող է փاگել այդ գործարանի դռները, և կնալ։ Եվ այդ գործարանը ովևէ հանրային բարօրության, ուրեմն պիտանի չլինի։ Բայց այդ մարտը վճարել, այդ մարտը ցեփագանությունն է եւ մեր համանadrությունը, մեր pedutyunը ասում եմ, որ երաշխավորում են այդ ցեփագանությունը։ Իսկ դա ազգային pédutyan դեպքում անընդունելի է։ Ազգային pédutyan դեպքում մոտեցումը կլինի հետեւյալը։ Էտ Համանadrական կետի դա համանadrության 10-րդ կետն է, որտեղ ասվում է, որ pedutyune երաշխավորում է ցեփագանությունը։ Այդ կետից հետո կգար հաջորդ կետը, որտեղ կգրված կլիներ, որ ցեփագանությունը գր, կլին պետք է ծառայի հանրային բարօրությանը, բարեկեցությանը։ Եվ եթե չի ծառայում, ապա դա տատական կարգով բնական է ցախսերը որը մարտնա արել է այդ ծախսերը վերադարձնելով այդ սեփականությունը կարող են վերցնել եւ նա պիտի պարտադիր ծառայի հանրային բարօրությանը որովհետեւ եթե նմանապետ ուրեմն պահանջներ դրվaz լիներ սեփականության առաջ ապա մինչեւ օրս մենք այն ամբողջ ուրեմն գործարանային համակարգի ինստիտուտային համակարգը որոնք հոշիացվեցին որոնց մեծ մասը դառնա դարձան բորդելներու հյուրանոցներու չգիտես ուրիշին չէր չեն դառնա այդպես նրանք կմնան որբես լուրջ գործատեղեր եւ չեր լինի նաեւ մասնագիտական կadrերի այդ ամբողջ արտահոսքը երկրից որը այսօր երկրում նայում ես ասենք թե մի երկու խելքը գլխին խառատ կդնելու համար երկու խաղակես անցնում ման գալիս ուրամա մոտեցումները մեր կողմից ազգային տնտեսության կազմակերպման այս ըստին են եւ ես կuzenam նաեւ հստակեցնել ինչ ասել էր ազգային առողջության օկտագորցումից ստացվող գումարներ։ Ուրեմն ազգային առողջությունը ընդհանրեն հանկերը Ենթադրենք ջրային ռեսուրսը օգտագործելուց առաջանում է այնտեղ երկու տեսակ գումար։ Մեկը բնօգտագործման գումարներն են, որը ընդունված է ասել ռոյալտի։ Եվ հետո այդտեղ ստեղծված, ասենք թե շահագործման ընթացքում առաջանում է շա ուրեմն շահույթ եւ շահութարկ։ Շահութարկը հարկատեսակ է, որը պետք է ստանա պետությունը։ Իսկ այդ բնօգտագործման գումարը դպետկեստանա սեփականա տերը իսկ սեփականա տերը դա ժողովուրդն է այ այդ գումարներն են որ մենք նախատեսում ենք որ պետք է գնան հիմնադրամ բայց քանի այսօր մենք տեսնում ենք որ պետությունը այս նախագծը ես իհարկե ներգայացրել եմ եւ նախորդ իշխանությունների ժամանակ եւ գործող իշխանությունին եւ եղելը լրություն սրա հանդեպ Ես դա հասկանում եմ, որ այդ գումարներից pedutyuna, այսօրվա pedutyuna ով է լինի իշխանություն, չի ցանկանալու հրաժարվել ցանկանալու այդ գումարները պահել եւ դրա համար էս մեխանիզմը հնարավորը իրականացնել ինքնակազմակերպման միջոցով հայ բիզնեսմենների, հայ մեծարուստների ճանկերով։ Իսկ եթե ստեղծվեց այդ հիմնադրամը եւ սկսեց գործել, Արդենս կարծում եմ, որ հասարակությունը ինքը կտեսնի սրա առավելությունները եւ pedutyunə ստիպված կլինի գնալ այս ճանապարով։ Աշխարում կան pedutyuner, որոնք ընդրել են այս ճանապարը, մասնավորապես Նորվեգիան, որտեղ գործող հիմնադրամը արդեն հạtել է տրիլիոն դոլարի իշխանը։ Ամերիկայի ալիաս կանահանգը, որը Ռուսաստանից 9 անգամ ավելի քիչ նավթային ռեսուրս ունենալով եւ այսօր 6-7 անգամ ավելի մեծ գումարներ է իր մոտ կուտակել, քան Ռուսաստանի ստաբիլիզացիոն ֆոնդը, ստերծվել է արդեն նմանատիպ հիմնադրամ Չիլիի ողնձի հիմնադրամը չի Եվ այդ հիմնադրամները, որ ստեղծվում են, տեսեք, ասացինք Չիլի, Պաղնձի հիմնադրամ, Ալյասկայինը, Ալյասկայի մշտատեվ հիմնադրամը նավթի վրա է, Նորվեգիանը եւս նավթի վրա է։ Այականջի ինչի վրա է, նավթի վրա է, ջրի վրա է, Պաղնձի վրա է։ Մենք նախատեսում ենք ամբողջ ազգային արժութան վրա, որտեղ եւ Պաղինձն է, եւ մոլիբդենն է, եւ ջուրն է և քառնը, այսինքն ամբողջ ազգային արժացության դազայի վրա ենք մենք նախատեսում։ Ես նաև կuzenam մի համեմատական օրինակ, ասել այդ հիմնադրամի եւ մեր մոտ գործող տնտեսվարման մոդելի տարբերության, որը մի քի բոլորը հասկանան։ Նորվեգիան եւ Նիգերիան մոտավորապես նույն կարգի նավթի արդյունահանողներ են։ Հիմնադրամի ստեղծելուց հետո նորվեգական։ Սա եղել է 2004 թվականը։ Նորվեգական բյուջեն ուրեմն 82 միլիարդ դոլարից հասել է 214 միլիարդ դոլարի, ես թվերը ասում եմ 18 թվի դրությամբ։ Ա- իսկ եւ բյուջեն դարձել է Տարական ուրեմն բալանսով բյուջե, պրոֆիցիտով բյուջե՝ 8 միլիարդ պրոֆիցիտով։ Նիգերիայում ուրեմն մուտքային մասը բյուջեի 22 միլիարդը եւ դեֆիցիտով բյուջեը։ Նիգերիայում ուրեմն նավթի օկտագորձումը, շահագործումը արվում է այնպես, ինչպես պահանջում է արժույթի միջազգային հիմնադրամը որի օրենքներով նաև մեր անդերքի եւ այլ մյուս ռեսուրսներն օգտագործվում։ Այսինքն դա շահագործման մեխանիզմ է, ազգային առողջության թալանի մեխանիզմ է, որը այսօր -որ նաև Հայաստանում է դրված եւ կիրառվում։ Նորվեգիան դրանից հրաժարվեց եւ արդյունքում ստացվեց, որ իրենք 1 տրիլիոն դոլարը տրվել է արդեն կողքի եւ այսօր արդեն իրենք հայտարարում են որ որ նավթային կոմպանիայի շահագործման ժամկետը լրացավ այլևս չեն երկարացնելու եւ դա <th>ողորթոցման</th> համար։ Իսկ իրենք այս գումարներով արդեն բարձր տեխնոլոգիական արդյունրություններին իրենց երկրում դնում։ Մենք եւս այս մոդելն ենք տեսնում մանավանդ որ մոդելի հիմքում հայ գիտնականներն ուրեմն սա հայկական ուրեմն գիտական մտքի ծնունդներ եղել եւ նմանատիպ մեխանիզմ է կործել նաեւ հին հայաստանում դա համայնքային կառավարման մեխանիզմներն են այսօր այսքանը շնորհակալություն ծտեսցին